ես Զոհրաբ Construction ընկերության սեփականատեր Աշոտ Զոհրաբյանի որդին եմ։ Ոյ, Դավիթ ջան, այսօրվանից իմ որդին էլ ես։ Այսինքն իմ հարազատ ախպերը, արի մի հատ գրկեմ։ Բայց ինչի մենակ քո։ Դու մեր բոլորի լավ ախպերն ես, չէ՞։ Այսուհետ ես հանդիսանում եմ Շենգավիթ Nano Technologies ընկերության բաժնետերը ու ունեմ բաժնետոմս։ Իսկ այդ ընկերությունը գիտի դրա մասին։ Իսկ մթերքները որտեղից ես վերցրել։ Դե հացը բուֆետից, երշիկներ են մութ սենյակից, որ միշտ մթերքները դնում ենք ու չգիտեմ ուր ա կորում։ Հելեն, էդի չի կորում, էդի թափում ենք, որովհետև հին ա։ Տիկին Սվետա, գոնե դուռը ծեծեիք։ Էդ էլ պակաս ես իմ տան մեջ իմ տան դռները ծեծեի։ Բայց քո համար բացառություն կանեմ, էլի, Դավիթ ջան։ Մի րոպե կանգնեք։ Ամերիկան կենսաբանական զենքը ոչ թե Իրաքում պետք է ման գար, այլ ձեր սրճարանում։ Դավիթ։ Դավիթ, սպասի, տղա։ Զինվոր, կանգ առ։ Մի հատ կբացատրեք, հասկանանք ինչ ա այստեղ կատարվում։ Զանգեցինք Դավիթի հորից մի քանի բան ուզեցինք, վրաս նեղվեց։ Ժողովուրդ, չէ, անկեղծ ես շատ եմ ուզում մնամ ստեղ։ Բայց ես խախտել եմ հորս հետ պայմանը, որ իրա մասին ոչ մեկ չպիտի իմանա։ Դրա համար ես պիտի գնամ, կներեք։ Ալբերտ Օհանյան, Ջան ախպեր ջան։ մենք պատրաստ ենք ձեր բաժնետոմսը գնել 5000 դոլարով։ 10,000 դոլար։ 20,000 դոլարով։ 500,000 դոլար։ Մամայի բալա, երկուշաբթի օրը Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին եւ ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր եւ վայելիր լավագույնը։